Ողջունում եմ բոլորին, սիրելիներս, Տերը օրհնի բոլորին։ Այսօր ձեր հետ կարճ հակիրճ ուզում եմ խոսել մի շատ կարևոր թեմայի վերաբերյալ։ Սիրելիներս, առհասարակ մարդկանց մեջ ընդունված է, երբ որ մեղք հասկացողությունը լսում են, առհասարակ մեղքի մասին, շնություն, սպանություն, գողություն, ասենք անառակություն, հարբեցողություն, նման մեծ մեղքեր, բայց այսօր շատ քիչ է խոսվում Սուրբ Հոգով չլցվելու մեղքի մասին։ Սիրելիներս, ես ուզում եմ այսօր մի փոքր կարճ հակիրճ զրուցելու ձեր հետ Սուրբ Հոգով չլցվելու մեղքի մասին։ Գիտեք, սիրելիներս, այսօր հավատացյալների կյանքում շատ հաճախ գալիս է մի հատ էտապ, երբ որ գնացին եկեղեցի, Սուրբ Հոգին ստացան, մկրտվեցին ջրով, ինչ որ մի էտապ կարծես քայլում են եւ հետո կանգ են առնում, հոգեվոր աճ այլևս չի լինում իրանց մոտ։ Բայց այսօր Սուրբ Հոգին ահազանգում է այդ մեղքի համար, երբ որ մարդը հոգով չի լեցվում։ Ինչ է նշանակում հոգով չլեցվել, այսինքն ես գնացի պաշտամունք, ես իմ աղոթքը արեցի, ես իմ խոսքը լսեցի եւ մնացած մարդու ուշք ու միտք իր կյանքը, իր ապրելակերպը մարմնավոր բաների վրա է սևեռված։ Բայց ինչ է ասում առաքյալը, հոգով լեցվեք, վառվեք հոգով։ Գիտես, կարևոր չի, թե դու քանի տարվա հավատացյալ ես, 10 տարվա, 20 կամ գուցե ավել, կամ ինչքան գիտություն ունես Աստծո խոսքի վերաբերյալ, այսօր Սուրբ Հոգին ասում է, իմ ժողովուրդը չի լեցվում հոգով։ Այսօր շատերի մեջ այդ Տիրոջ երկնային սերասվածը չկա, եւ շատ-շատերը չեն հասկանում, որ սերը գալիս է մարդու մեջ, երբ որ դու հարաբերվում ես Տիրոջ հետ, երբ որ դու առնչվում ես, երբ որ դու հանդիպում ես Տիրոջ հետ, այդ սերը գալիս է եւ լցվում է քո սրտի մեջ, երբ որ դու կարդում ես Տիրոջ խոսքը, այդ սերը գալիս է եւ լցվում է քո մեջ, երբ որ դու հանդիպում ես ունենում Հիսուսի հետ, Հիսուսի բնությունը փոխանցվում է քեզ։ Այսօր շատերը ասում են, ոնց սիրեմ այս ինչին կամ ամեն ինչին։ Գիտեք, սիրելիներս, պետք չի, որ դուք ձեզ տանջեք, հա, սիրում են, երբ որ ապրում են Հիսուսի հետ, սիրում են, երբ որ հաղորդակցվում են Հիսուսի հետ, եթե որ դու քո կյանքում աղոթքի ընթերցանության կյանք ունես, Հիսուսի հետ հանդիպելու կյանք ունես, ծնկների կյանք, որտեղ փառավորում ես Տիրոջը, այդ սերը ինքնաբերաբար գալիս եւ լցվում է քո ներսը։ Պետք չի, որ դու քեզ ստիպես, ինչ որ մեկին սիրես կամ չսիրես, դու այն բնությունն ես հագնում, ինչը որ Հիսուսի մեջ կա, այդ բնությունը գալիս է ու մտնում է քո մեջ, եւ պետք չի, որ քեզ ստիպես, Տեր, սեր տուր, վայ ոնց անեմ, Տեր օգնիր, այս չանեմ կամ այն բանը չանեմ, Հիսուսը գալիս է ու մտնում է քո մեջ, այդ դեպքում քո աչքերը Հիսուսի աչքերն է, այդ դեպքում քո մարմինը Հիսուսի մարմինն է, իսկ Հիսուսի մարմինը չի շնանում, չի գողանում, հարբեցողությունով չի զբաղվում, չի սպանում ու նմանատիպ շատ մեղքեր։ Դրա համար, սիրելիներս, շատ-շատերի մոտ այդ հարցը կա, ես այսքան տարիների եկեղեցի գնացել եմ, անդամ եմ, բայց Տերը ասում է, այսօր չկա կրակ, այսօր լեցվիր Սուրբ Հոգով, այսօր կրակ է պետք, որ քո ներսդ կրակ ունենա, այսօր Տերը սպասում է, որ քո հետ հանդիպի։ Գիտեք, 10 կույսերն էլ իրանք կույս էին, բայց 5 հիմարներին ասեց, ես ձեզ չեմ ճանաչում, ինչի համար, միթե Տերը չգիտեր, գիտեք, Աստված ասում է, ես գիտեմ քո մազերը, քո մազերի քանակը ես գիտեմ, ամեն բան ինքը գիտի, բայց Տերը ասեց, ես ձեզ չեմ ճանաչում, որովհետև
դու Հիսուսի հետ չհարաբերվեցիր, դու Տիրոջը ժամանակ չտվեցիր, դու քո առօրյա կյանքում շատ զբաղված էիր եւ չտվեցիր առիթ եւ ժամանակ, որպեսզի Տերը քեզ կարդար, Տերը քեզ հանդիպեր, Տերը քեզ ճանաչեր։ Եվ Հիսուսը ասում է հեռու գնացեք, ես ձեզ չեմ ճանաչում։ Ոչ թե ես չգիտեմ դու ես ինչ անես, ինչն ես կամ որտեղ ես ապրում, այլ ես քեզ չեմ ճանաչում, դու ինձ ժամանակ չհատկացրեցիր, դու ինձ հետ չհարաբերվեցիր, դու հեռացար ինձանից։ Հա, դու գալիս ես եկեղեցի, դու կարդում ես, դու աղոթում ես, հա, կարծես այդ կրոնավորություն, հա, քո համար լինի, բայց դու իմ հետ հաղորդակցություն չունես։ Եվ այսօր Սուրբ Հոգին նահազանգում է, կապ չունի, որ դու մկրտված ես ջրով, հոգով, կապ չունի։ Գիտեք, սիրելիներ, Զեղիան ասեց, բավական է երկու ոտքի վրա կաղաք։ Եթե որ Եհովան է Աստված, Եհովային պաշտեք, բավական է եւ աշխարհ եւ հավատք չի կարելի համատեղել։ Եթե որ եկել ենք Տիրոջը, եթե որ եկել ենք Տիրոջ ծածկոցի տակ, Տիրոջ արյան տակ, ուրեմն մենք պիտի մեր որոշումը կայացնենք։ Եթե որ դու ընդունել ես Տեր Հիսուս Քրիստոսին, քո հոգու սիրեկան, ինքը քեզ սպասում է, ինքը կարոտում է, ինքը ուզում է քո հետ հաղորդակցվի, իսկ այդ ամեն ինչի միջոցով է լինում, խոսքի միջոցով, ծնկների կյանք, աղոթք, Տերը սպասում է քեզ, Տերը կարոտում է, Տերը ուզում է հանդիպել, Տերը ուզում է ճանաչել քեզ։ Զավակս ասում է՝ «Տուր ինձ ժամանակ, որպեսզի ես քեզ կարդամ, ես քեզ ճանաչեմ, ես քեզ իմանամ»։ Եվ այսօր շատ քիչ է խոսվում Սուրբ Հոգով չլցվելու մեղքի մասին, համարյա թե չի խոսվում։ Եվ կարծես հավատացյալները գալիս են, հասնում են մի կետի ու բավական է, հա, արդեն այսքան տարիների հավատացյալ եմ, այսքան հա ստաժ ունեմ, այսքան փորձություններով եմ անցել, բարի, անցել ես, բայց կանգնել ես, առաջ չես գնում, պիտի գնաս առաջ, պիտի զորությունից զորություն, փառքից փառք, պիտի լցվես Սուրբ Հոգով։ Այսօր սատանան քեզ հեռացնում է, մտածում ես դե լավ է, ամեն բան գիտեմ, ամեն ինչ ունեմ, Աստծուց քիչ բան չեմ հասկանում, բայց Տերը ասում է այսօր Սուրբ Հոգով լեցվելու կյանքը չկա, այսօր Սուրբ Հոգով չես լեցվում, այսօր չես կարող փոխանցող լինես այդ սերը, այդ ուրախությունը, այդ խաղաղությունը, իսկ դրա կարիքը այսօր շատ ունեն, նամանավանդ հավատացյալները այս աշխարհում, այս անհանգիստ աշխարհում շատ կա կարիքը, եւ Տերը ասում է փոխանցող եղիր քո ժամանակի մեջ, քո մարդկանց, քո շրջապատում այսօր դու ինչ ես փոխանցում, կարողացի փոխանցել այդ սերը, տալ այդ սերը, եւ գիտեք, շատ անգամ պետք չի վազել ու ասել ես հավատացյալ եմ, ես նենց քո աչքերից կտեսնեն, որ այս խառնաշփոթ աշխարհում դու կարծես այս աշխարհից չես, քեզ կասեն պատմիր մեզ քո Աստծուց, ով ես դու, ինչ ես, կարող է այլ մոլորակային ես, այս ամեն ինչը քեզ չի հուզում, այս ամեն խառնաշփոթ, պատերազմական, անխաղաղ վիճակները քեզ չի հուզում, այդ ժամանակ դու կասես, որ ես հավատացյալ եմ, ես ունեմ ներքին խաղաղություն, Տերը ինձ խոստումներ ա տվել շատ, լիքը խոստումներ, եւ ես խաղաղ եմ, եւ ես ուրախ եմ, որտեվ ես Հիսուս ունեմ։ Բայց երբ որ չունես այդ ամեն ինչը եւ այդ սերը, ուղղակի խաղալ քրիստոնեություն պետք չի, ուղղակի հետ դարձիր այն կետին, որտեղ թողել ես Հիսուսին, գտիր Հիսուսին, ոնց է, ասենք հավատացյալի կյանքում այդ սիրո շրջանը, ուրախություն, ամեն օր ցնծություն, հետ դարձիր այդ կետին, անկախ ամեն բանից, փորձություններից, դժվարություններից հետ դարձիր, վերագտիր քո խաղաղությունը, այն ուրախությունը, որ դու քեզ չստիպես, որ վայ, գիտեք, կարդամ էլի մի քիչ, մի տող կարդամ, դե հավատացյալ եմ, վայ ծնկեմ, աղոթեմ, վայ պետք է, վայ երգեմ, չէ, դու չես կարա չաղոթես, որտեվ դու կարոտում ես Հիսուսին, դու չես կարա չկարդաս, որտեվ այս խոսքը քեզ է սպասում, սա քո հոր նամակն է, դու չես կարա չերգես, չփառաբանես, քո սիրտը չի կարա չցնծա ուղղակի, որտեվ քո Աստվածը քեզ տալիս է այդ ուրախությունը, քեզ տալիս է այդ խաղաղությունը, քեզ պետք չի, որ դու քեզ ստիպես, վայ
չշնանամ, գիտեք, վայ աչքերս փագեն, վայ ձեռքս չգողանա, վայ բերանս էս ինչ բանը չարտասանի, որտեվ քո մեջ ապրում է Հիսուսի բնությունը, իսկ Հիսուսի աչքերը չի շնանում, Հիսուսի ձեռքերը չի գողանում, Հիսուսի ոտքերը սխալ եւ չար ճանապարհների մեջ չի գնում։ Դրա համար սիրելիներս, այսօրվա փոքրիկ կարճ պատգամով Տերը հպվի մեր սրտերին, գիտեք, պետք չի աստվածպաշտություն խաղալ, պետք չի, որ դու հագնես այդ դիմակը, հա, աստված պաշտի, չէ, դու եղիր ազատ, դու եղիր այն դաշտեն, ազատ տարածքը, որ Տերը կգա, կմտնի քո ներսը եւ դու կցնծաս Հիսուսով եւ դու կուրախանաս եւ քո աչքերը մաքուր կլինի եւ քո ձեռքերը մաքուր կլինի, քո սիրտը մաքուր կլինի։ Իսկ դրա համար պետք է որ մենք Սուրբ Հոգով լեցվենք, քեզ չի փրկելու քո 30-40 տարվա հավատացյալ լինելը, քո իմացածը, քո այդ ստաժ ասվածը չի փրկելու։ Քեզ փրկելու այն յուղը, որ դու հավաքել ես այդ տարիների ընթացքում, իսկ որն է յուղը, եթե ոչ Տիրոջ հետ հարաբերվելը։ Սիրելիներս, վերցնենք հեռախոս կամ ինչ-որ մի սարքավորում, ամենաանտիրը, ամենալավը, եթե ինքը չունի լիցք, հա, զարյատկա ասված ինքը չի կարա քեզ երկար ծառայի։ Այ յուղը հենց այդ է, լիցքավորվես Տիրոջով, ամեն օր վերցնես Տիրոջից, Տեր ես քո կարիք ունեմ, Տեր ես քո խաղաղության կարիք ունեմ, խաղաղությունը գալիս, ալուցվում է քո ներսը, Տեր ես ուրախության կարիք ունեմ, Տեր ես համբերության կարիք ունեմ, ես սիրելու կարիք ունեմ, եւ ամեն օր հարաբերվելով Տիրոջ հետ գալիս այդ խաղաղությունը, այդ ուրախությունը, սերը։ Եվ որն է Սուրբ Հոգով լեցվելը, հենց որ դու Տիրոջից վերցնում ես դա քո մեջ, դա հենց Սուրբ Հոգով լեցվելն է ամեն օր։ Դու կարիք ունես լեցվելու, հոգով բորբոքվելու, վառվելու։ Այդ դեպքում սիրելիներս մեր քույր եղբայրներին շատ առաջի դար, երկրորդ, շատ հալածանքի տարիներին իրանց չեն ստիպել առյուծների երախը տարել կամ վառել, իրանք սիրով տվել են իրանց կյանքը, որտեվ հասկացել են, որ ապրում են Հիսուսի համար են ապրում, մեռնում են Հիսուսի համար են մեռնում, այնտեղ կարիք չկար սարքելու աստվածպաշտություն, այնտեղ սրտանց էր արվում, ինչ որ արվում էր, բխում էր, եւ մարդիկ հոժարակամ գնում էին վառվելու, գնում էին գազանների առաջ։ Տերը օրհնի ձեզ, սիրելիներս, Տերը օրհնի։ Այս փոքրիկ պատգամով ուզեցի եւս մեկ անգամ սթափեցնել, հա, յուրաքանչյուր հավատացյալի այս պատգամը ավելի շատ հավատացյալներին է վերաբերվում, քան նոր հոգիներին, որտեվ երբ որ երկար տարիների հավատացյալ ես ու քո կյանքում լճացումը, դու առաջ չես գնում, սիրելիներս, ջուրը շատ լավ բան է, բայց երբ որ ջուրը չի հոսում, ինքը հոտում է։ Եթե դու տարիների հավատացյալ ես ու քո կյանքում լճացում է, ու դու չես կարողանում առաջ գնալ, ու դու չես տենում այդ աստվածային հատկությունը, այդ սերը, ուրախությունը, խաղաղությունը, հանգստությունը, անկախ ամեն ինչից, անկախ ամեն պարագայից, ուրեմն դու Սուրբ Հոգով չես լեցվում։ Մտածի այդ մեղքի մասին, Սուրբ Հոգով չլեցվելու մեղքը։ Տերը քավլիցի հերու տանի յուրաքանչյուրիս չլինի թե այս մեղքը տիրի մեր սրտերի մեջ եւ անցնելով ինչ որ этаպներ բավարարվենք, դե ինչ որ բանի ենք հասել, չէ։ Ինձանից սկսած ես յուրաքանչյուր իմ պատգամների մեջ երբեք ինձ չեմ առանձնացնում։ Ինձանից սկսած, որ լեցվենք հոգով, լեցվենք Աստծո հոգով, Սուրբ Հոգուն տեղ տանք աղոթքներով, ընթերցանությունով, Տիրոջը սպասելու կյանք, ծնկների կյանք, երբ որ հոգին ծնկում է եւ սպասում է Հիսուսին, Տեր ես քո կարիք ունեմ, Տեր ես քեզ սպասում եմ, այցելիր ինձ, խոսա իմ հետ, կարոտել եմ քեզ, հա։ Մենակ այն աղոթքները չէ, որ Տեր ես տուր են, տուր, սրա կարիք ունեմ, ինքը գիտի մեր բոլորի կարիքը, գիտեք սիրելիներս,
պարտադիր չի ամեն անգամ Տիրոջը հիշացնել, ուղղակի դու արի իր ոտքերի առաջ եւ ասա. Տեր, ես քո կարիք ունեմ, ես կարոտել եմ քեզ, ես քեզ սիրում եմ, ես չեմ կարող առանց քեզ, այսօնայն այս չար աշխարհում ես կմոլորվեմ առանց քեզ։ Եվ Տերը կիջնի, երկինքը կբացվի, դու կզգաս, որ այդ խաղաղությունը գալիս է քո մեջ, այդ սերը, այդ ուրախությունը, այս է Սուրբ Հոգով լեցվելը։ Փառք Տիրոջը, դրա համար սիրելիներս նախանձավոր լինենք հոգևոր պարգևներին, Սուրբ Հոգու կրակին, որ բորբոքվի մեր մեջ եւ բոլոր սառած սրտերը ջերմացնի։ Փառք Տիրոջը, այսօր այսքանը, առայժմ այսքանը, էլի կզրուցենք Տիրոջ վերաբերվող թեմաներին։ Այսօր Տերը սրտից դրեց, որ սրա մասին խոսեմ, որտեղ այսօր ժողովուրդը կաղում է, շատ է կաղում այսօր հենց հավատքի ժողովուրդը սրա մեջ։ Լեցվենք Սուրբ Հոգով եւ լինենք այդ կրակը տարածողներ, լույսը տարածողներ։ Փառք Տիրոջը, թող ամեն բանի մեջ փառավորվի Հիսուս Քրիստոսի սուրբ անունը։ Ամեն։